Եկեք հիմա աշխատենք տեքստերի հետ։ Տեքստ փոփոխելու համար պարզապես ակտիվացրեք տեքստային էլեմենտը և սկսեք խմբագրել հենց տվյալ դաշտի ներսում։ Եթե ցանկանում եք փոխել տեքստի դիզայնը, աջ հատվածից ընտրեք Typography բաժինը։ Այստեղ կարող եք փոխել ֆոնտը, տեքստի չափը, հաստությունը, տառերի հեռավորությունը և տեքստի հետ կապված այլ կարգավորումներ։ Բացի դրանից, հնարավոր է ավելացնել կամ փոփոխել տեքստի ֆոնի գույնը, որպեսզի այն ավելի համապատասխան լինի ձեր հավաստագրի դիզայնին։ Եթե ցանկանում եք ավելացնել նոր տեքստ, սեղմեք կապույտ պլյուս նշանի վրա։ Դրանից հետո ընտրեք, թե որտեղ եք ցանկանում ավելացնել նոր տեքստը՝ տվյալ դաշտից առաջ, հետո կամ հենց դրա ներսում։ Այնուհետև ընտրեք Text էլեմենտը, և նոր տեքստային դաշտը ավտոմատ կերպով կհայտնվի ձեր ընտրած հատվածում։ Եթե ցանկանում եք փոփոխել էլեմենտների միջև գտնվող հեռավորությունը, ապա նախ ակտիվացրեք համապատասխան էլեմենտը։ Այդուհետև աջ կողմի Dimension բաժնում օգտագործեք Margin Top կամ Margin Bottom պարամետրը։ Բարձրացնելով կամ իջեցնելով արժեքը, դուք կարող եք վերահսկել էլեմենտների միջակայքը և հարմարեցնել հավաստագրի դիզայնը ըստ անհրաժեշտության։